իրավիճակի այս պահին Շուշիում փորձել ենք պարզել Արցախյան ինքնապաշտպանական բանակի առաջին հրամանատար գնդապետ Արկադի Կարապետյանից, ով առավել հայտնի է որպես Ագո։ Պարոն Կարապետյան, Շուշին այս պահին ակտիվ պատերազմական գործողությունների թատերաբեմի է վերածվել, ինչ տեղեկություններ ունեք, այս պահին ինչ առաջընթաց ունի մեր բանակը։ Այո։ Պարոն Կարապետյան, ինչ է կարծում, կհաջողվի հակառակորդին հասնել իր նենք նպատակին։ Հաստատ կմեր նա, որ դրանում չեմ կասկածում։ Բավականին լավ անում։